Սա վերվարացյալների ընտանեկան ալբոմն է, որտեղ խնամքով պահպանվում են այս ընտանիքի պատմության բոլոր սև և սպիտակ էջերը։ Այս կենս ուրախ պատանին վերվարացյալների ընտանիքի փոքր զավակն է, Կնյազը, արհեստավարժ գործազուրկ, առայժմ չամուսնացած։ Ծնողները իրենց երեխայի ապագայի մասին հակասական տեսակետներ ունեն։ Հայերը Գարսևան Պատվականովիչը գտնում է, որ իր որդին պետք է մխրճվի քաղաքականության հորձամուտի մեջ և հետո միայն մտածի ամուսնանալու մասին։ Իսկ ահա մայրը, Անթարամը, պնդում է, որ որդին պետք է շուտ ամուսնանա մի հարուստ պաշտոնյայի աղջիկա հետ և երակ մտած գլուխը դինջ ապրի աներոջ փողերի հաշվին։ Ինչ վերաբերվում է բուն Կնյազիկի կարծիքին, ապա նրա կարծիքը դեռ ոչ ոք չի հարցրել։ Այս մարդու պատմությունը նկարագրելու համար մի ամբողջ հաստափոր հանրագիտարանը չէր բավականացնի։ Այդ պատճառով մենք չենք զբաղվի այդ անչափ կարևոր գործով և այն կթողնենք հենց նրան, որպեսզի մեր հերոսը ինքը բացահայտի իրեն։ Ուղղակի ասենք, որ նա վերվարացյանների ընտանիքի քեռին է, սփյուռքահայ, որը ժամանելու է Հայաստան, ինչպես ինքն է ասում, օջախի աղջկա հետ ամուսնանալու համար։ Այս փողկապով սիրուն սիմպատիչնի մարդը վերվարացյանների ընտանիքի հայրն է, Գարսևան Պատվականովիչը, քաղաքականապես հասուն և գրագետ անձնավորություն է, համենայն դեպս իր կարծիքով։ Խորհրդային ժամանակներում մի քանի պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել։ Այժմ չի աշխատում և որպես հոբբի իր համար ընտրել է քաղաքականությունը, ինչպես ինքն է ասում, պասիվ քաղաքական գործիչ է։ Ինչպես կռահեցիք, այս լուսանկարը պատկանում է վերվարացյանների ընտանիքի մութեջերին։ Եվ մենք հատուկ չենք անդրադառնա նրան, այլ միայն կասենք, որ այս լուսանկարի վերայի մարդը որևէ տրամաբանական կապ չունի Ալ-Քաիդա ահաբեկչական կազմակերպության կամ Ուսամա բեն Լադենի հետ։ Սա Գարսևան Պատվականովիչի կինն է, Անթարամ Տոտան։ Չնայած մասնագիտությամբ երթվյալ տնային տնտեսուհի է և հեռուստասերիալների պրոֆեսիոնալ դիտող, այդուհանդերձ հիմնականում մասնագիտացվել է բամբասանքների անմիջական ստեղծման և տարածման գործում։ Ցանկացած անհավանական լուր կարող է շենքում տարածել լույսի արագությամբ, ինչպես ասում են հարևանները, BBC-ին մոտը ղալա թե արել։ Սա Գարսևան Պատվականովիչի և Անթարամ Տոտայի մեծ որդին է, Լիպարիտը, իր տիկնոջ Զիտայի հետ։ Չնայած մանկուց բժիշկների նկատմամբ ունեցած իր բացասական վերաբերմունքին, իր քերու Ենգիբարի միջնորդությամբ ընդունվել է բժշկական համալսարան և այժմ աշխատում է որպես բժիշկ։ Լիպարիտին ճանաչող մարդիկ մի այսպիսի թևավոր արտահայտություն ունեն. «Վայ այն հիվանդին, որ կընկնի Լիպարիտի ձեռքը»։ Իսկ ահա այս տիկինը, Լիպարիտի կինը, Զիտան, որի հայրը այսպես կոչված Պուսատի պաշտոնյաներից է և մասնակիտացել է Հայաստանին տրամադրվող միջազգային վարկերի փոշիացմամբ։ Իսկ ահա այս մարդը, չնայած որևէ ազգակցական կապ չունի վերվարացյալների ընտանիքի հետ, այնուամենայնիվ նրան համարձակորեն կարելի է դասել ընտանիքի անդամների շարքը։ Քանի որ ապրելով վերվարացյալների դեմ դիմաց և իրեն համարելով լավ հարևան, իր պարկն է համարում մշտապես ներկա գտնվել ընտանիքի բոլոր կարևորագույն իրադարձություններին և իր խորհուրդներով օգնել նրանց այս կյանքի թացն ու չորը իրարից ջոգելու։ Իսկ ահա այս մաքուր էջերի վրա պետք է գրվի վերվարացյալների ընտանիքի նոր ու ծիծաղաշարժ գլուխները, որի ականատեսը և վկան կլինեք դուք, Շանթ հեռուստաընկերության բոլոր հեռուստադիտողները։Պատկարելա, չէ՞։ Գոլ։ Ապրես։
Ներսեմ։ Ես պատի դուք չու։ Կայն էջ։ Աղջի։ Էդ ինչ ես փսփսում արդյոք ականջի։ Բան ունես ասելու, նեթ հասա մենք էլ իմանանք։ Ես իմ մարդը, մեր գաղտնիկները ձեզ չեմ վերաբերվում, Կիսուր մայրիկ։ Էդ էր մնացել պակաս, մեր գաղտնիկները ձեզ բացահայտենք։ Լսում ես Լիպո ջան։ Կլիկը տասում է, որ ես ձեր գաղտնիկները իմանալու իրավունք չունեմ։ Լավ էլ այ մեր յոլա գնացեք էլ ամեն մի ստից բանից իրար եք կպնում։ Հիմա մենք իրավունք չունենք մի բան իրար եք գաղտնի խոսանք։ Չէ, չունեք։ Ձեր գաղտնիկները պետք է ես իմանամ։ Կլիկը դա ուզում է ստան իշխանապողություն անի, բայց իմանանք։ Խոսի այ մարդ։ Տեսնում ես Կիսուր մայրիկ, փաստորեն լրությունը համաձայնության նշան է։ Քո ամուսինն էլ այմ կարծիքը Կիսում, անենց որ քո օրերը ես տանը հաշված են մնացել։ Կարսևան, լսում ես այդ տղա, քո հետ է, տեսնում ես հարցը ուզում է վլասի իրա ձեռը վերցնի։ Ես թույլ չեմ տա որևէ մեկին մեր տանը իշխանությունը միանձնյա իր ձեռքը վերցնի, դրանից դիկտատուրայի հոտ է գալիս։ Համարցանվել ես, ինչա, ինչ դիկտատուրա, ինչ բան, լրիվ քաղաքականություն հո չի, սա հայկական ադաթով ընտանիքը։ Լա, քաղաքի, առավոտի ձիրկուն ես տան մեջ քաղաքականություն ծխոսը, ինչ հրումքն ես գնաց։ Տղա ջան, փոխանակ մեզ խորհուրդներ տալու, ավել լավ է քեզ համար աշխատանք գտնես։ Ես ճարել եմ, իմ ասի մի մտացեք։ Ոյ ապրի տղես, ինչ գործ ես ճարել, Կնյաս ջան։ Միշտ եմ ծախելու։ Ես գված։ Բաց, բաց։ Ես ինչի դուրը չեիք բացում, հա, հարևանի տղա։ Չէ լսում, Փալատյան։ Յա, սերոմա, զոխանչաս ինձ շատ ա սիրում։ Բարելս ես ինձ քաղցր հարևաններ։ Բարելուս Փայլակ, անցի նստի։ Լստի։ Շնորհակալ եմ, անթարամ քույրիկ, շատ, շատ շնորհակալ եմ։ Յա, ես գործերդ լավ է, հա, արդեն թերթ եք կարդում։ Առաջին հարկի Աբուդաբիից եք վերցել։ Վերցել ենք կարդանք, հետո էլի հետ կտանք։ Ուրեմն Աբոյի գործերն է լավ, այդ կռիս դիձու, համ Փարոսից օգնություն աստանում, համ էլ թերթ առնում, հա, լավ։ Լավ, քեզ ինչ։ Ավելի այնամ, էլի սկսի, չայ պտում ես Փայլակ ձեն։ Թե բարաշկն էլ չեմ անի, լիս, անդարամ քույրիկ, լիս։ Բանան ինչ կանա։ Եկբերը շշուտ ասիմ եմ ապեսին։ Ես ինչ են գրել եք թերթերը։ Թող այման, թող էլի։ Թող ասում եմ։ Այ։ Այման, ոչ մի նորմալ բան չեն գրել ես թերթերը։ Ամենը լավը ծրագիրն է, այն օրը գնացի մեր բուտկեն ասի, տունն է ծրագիր արտագրեմ տամ, էլի, շտապեց, այլանդակը, բա, է, ոչ իման չկա, Զիտա ջան, պապամոց է, բալիկ ջան, նա համերսին, իմ կողմից պապայի շատ ջեմ կբարևես, ես շատ եմ հարգում պապայիդ, բալիկ ջան, լավ, կասում, անպայման, ես շակար չեք գցում չայի մեջ։ Ես արդեն պեսոք գցել եմ։ Բայ եղավ անդարակ ուրի։ Մատը չգիտես, որ ես շատ քաղցր եմ զիլում թե եկամել։ Ուրեմ պեսոք ուտում դեսը տանամ տաղաջան։ Այն ապրես։ Հանի կտալ եսել։ Դոլույց ես կասեմ։ Հեիկա։ Չէ, չէ, գցի ես կասեմ։ Հերիկա։ Չէ, չէ, լիս, լիս։ Լիս ես կասեմ, լիս։ Հերիկ չի։ Չէ, չէ, լիս։ Անչա։ Այ ապրես։ Օխայ,
ոնց որ շարված լինի։ Մայրիկ, քո տունը չքանդվի։ Էս ի՞նչ ես անում։ Ինչ եմ անում, չայ եմ խմում։ Դու ձեր տանն ես չայ այդքան քաղցր խմում, հա փայլակ։ Դե անթարամ քույրիկ, ոնց ասեմ։ Մենք մի քիչ նաֆարով շատ ենք, գնի մի քիչ խնայեմ այդ անթարամ քույրիկ։ Հա։ Հելո, ի՞նչ կա, լազեք տեղը, մլի, ի՞նչ նորություն կա։ Ոչ մի նորություն էլ չկա։ Մենակ նորությունն ենա, որ մամայի ախպերն է գալիս Պարսկաստանից, արտասահմանից էլ գալիս է, ոչ թե պսակվի, հետ է նորից։ Էդ ի՞նչ լավ լուր լսեցի, այ մարդ, էդ ի՞նչ լավ բան ասեցի, Լիպո ջան։ Ակրաս ես էլ մարդ եմ մանգալի, որ իմ աղջիկը հետ ամուսնացնեմ, Կարինեիս հետ։ Էդ քույրեք անգամ բաժանված ու ամուսնացած աղջկան ու տանը մնացած աղջկան, ես իմ գյուզալ աղբյուրը կյուզեմ, հա՞։ Լավա, էն է քո ախորժակին։ Բայ եղավ անթարակ քույրիկ։ Բա որ իմ երեխեն անբախտա, ատեղ իմ մեղքը որն է, ես մեղք ունեմ։ Հլա, անթարակ քույրիկ, հլա, մի րոպե, մի րոպե։ Քերին էսօր չէր գալու։ Հետանք դիմա ունենք, այմար, որ այս ամայատը գիշնի։ Հետանք, հետանք։ Քերին վաղնա գալու, այսօր չվերտը հետաձգվում է։ Որտեղից գիտես այ մարդ։ Հետ է դերթերում գրված է, որ եղանակի պատճառով չվերտները հետաձգվում են։ Օխայ, օի քեզ բան։ Էդ ինչ եղավ արհեր, էլ ինչ որ միտեղ թրշնի գրիպի համաճարակ են հայտնաբերել, հա։ Ավելի վատ։ Ինչ։ Հայաստանում նոր մի կուսակցություն է բացվել, արդեն թվով 215-րդ է։ Քուխիջը չգիտեմ, սնավորվան կամա։ Այ մարդ, դու էլ կարդացած մարդ ես։ Բայց դու ես կյանքից ոչ մի բան չհասկացած։ Ինչու՞։ Ինչ ինչու՞։ Փոխանակ այդքան կատաղելու, ներվայնանալու, հիստերիկանալու փողերն ես քանի անգամ ասեցի, արի մի հատ էլ մեր կուսակցությունը ստեղծենք, այն որ ասում են ջեբի կուսակցություն, գրպանի։ Քայլակ, այդ ի՞նչ նոր քաղաքական արտահայտություն է։ Այ մարդ, դե չգիտես։ Այսինքն այդ մեզ ստեղծած կուսակցությունը պետք է ծառայի միայն մեր նեղ անձնական շահերին։ Ապա ճիշտ ասում էլի, այս 5 տարի ա մտել ես այդ նորացված կոմունիստների կուսակցություն, բայց մեջը ոչ մի քեր չկա։ Մի քիչ էլ սկսենք մեր մասին մտածել, էլի։ Հա, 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 լիպոս ճիշտ ասում, Գարսեվան ջան։ Արդեն 5 տարի է կուսակցության մեջ ես, բայց էլի մնացել ես որպես շարքային կուսակցական։ Բայց քեզ ասում ա Գարսեվան ջան։ Դուք չարաչար սխալվում եք։ Կուսակցությունը ինձ վստահում է։ Նրանք հանձնարարել են ինձ, որպեսզի ես ներկայացնեմ մեր ապագա ռազմավարության ծրագիրը։ Ուզում եք կարդալ։ Չէ, չէ, չէ։ Հնա, հետ ու կարդ ասենի։ Հա, հեմ է, մի հիչ իր տարեկանը։ Դու մեզ պասում, Հարևան ջան։ Դե, ասիմ էդ Հարևան ես էդ նարդիքցըն որ գնամ, էլի։ Չէ, չէ, Հարևան ջան, ժամանակ չունեմ, ժող ունեմ, ես պիտի գնամ։ Մի ուրիշ անգամ, երեկո են կխաղա։ Գնաս, որ երեկո են, երեկո են կգամ։ Է, անթարամ ջան, ինձ թվում է իմ աղջիկն ու քո ախպերը շատ համապատասխան պարա են։ Այնպես որ այդ մասին մտածի, լուրջ մտածի։ Մտածածը, մտածածը Փայլակ ջան, դա լինելու բան չի։ Գնա։ Է, այ բան։ Դու լավ մտածի։ Հաբրանքը սարել, աղթեր բազդը արեսուր արել նմա։ Ալես ինչ են արել արել, բրեսի կպցրել է նարմա բայդում է ապան։ Կարես ես։ Բարև աբեր։ Արշավիրը դուք եք։ Արշավիրը մենք ենք, բադով ես։ Ես կնյազիկն եմ, երեք հեռախոսը որ զանգեցի գործի համար պայմանավորվեցի։ Հա, կնյազիկն ես, հա։ Հա։ Արա, երեք հեռախոսը որ խոսում էր կոլոտ մոլոտ տղա էր երևում արա։ Արև դերի մեջ աշխատանքային փորձ ունես կնյազիկ ջան։ Չէ, ճիշտը որ ասեմ չունեմ։ Չունես, հա։ Էդի լավ աբեր։ Հա։ Էդի շատ լավ է։ Ուրեմն խազենի չես խաղի։ Հա։ Ինչ չեմ ասում կնյազիկ ջան։ Էս ջանը։ Մաքրիստը։ Հա, բեր ուրեմն նայ։ Եմի նայ ինչ ասա, մենք ավանդի։ Սրանք ոնց որ ասում են, աբեր, քո աշխատանքային գործիքներն են։ Աբերսինա, մանդալինա,
Գիվույա, իմացար։ Գիվու։ Հա, ես ոնց էր արա, սրանինը, հա, մորանում եմ։ Անասաս։ Անանաս։ Հա, անասաս, էլի։ Ուրեմն աբ է, նայ, իմի լսի։ Այսօր, ես ախտերն ես, չէ։ Ի՞նչ կա, չկա, պտի ռասխոտան ես։ Այսօր։ Հա, թե չէ աշխատանքից ազատում եմ։ Գնացիք ջան, իմացար աբ է։ Հա, հետո նայ։ Ես սաղ մրքերը հատ-հատ հաշված աբեր, հնենց որ մտքովը չանցնի գողություն մողություն ամես, էլի աբեր, էղավ աբեր, հասկացում, հա, դե դու սկսի աշխատել, ես այդ համ երկու հատ կյաբաբ մաբաբուտ եմ գամ, Սարի ախուժեք, աբրես, աբեր, աբրես, աբրես, գիվու, ասեմ գոնիա, ամսիմ վերեբի տավիտ գիելա, Որես, սի գոր չէ, սաղունացը բան չեմ ծախել։ Բարես ես երիտասարդ։ Հայ, բարե մորկուր ջան, ինչ կշերեմ, քանի կիլո կշերեմ։ Ինձ նարինջ է հարկավոր։ Հասկացա, ապեցի։ Այ, մի շտապեք, սպասեք։ Սա որ տեղի նարինջ է։ Ես ա Մի ապե։ Հունականա, ընտիր ապրան։ Իս դուք պաստատուղթ ունեք, որ նարինջը վարակվաշի թրշնի գրիպով։ Նարինջը թրշնի գրիպով։ Ոնց կարա եսի իվանդան այդ իվանդության։ Եսի միր կա ծավը տանել։ Համոզված ես։ Հարուկ դոքոս։ Ինչ երկու հատ է հարկավոր։ Ես մեկ։ Սալավը չէ, կեղևը շատ հաստ է։ Ես մեկը։ Այս մեկիններ բարակ է։ Հատես ինայ։ Սկսա ընդհանապես պճացած է։ Վայ։ Սա ընդհանապես նարինջի նման չէ։ Որքուր ջան, եսի չես անում է։ Եսա որ տերը գատերնա ջոգում ես ընձի գորդիս քանի։ Դա քո պրոբլեմն է, երիտասարդ, ես պարտավոր չեմ ձեր անվորակ նարինջները գնելու։ Լավ, լավ։ Ջոգի ինչքան ուզում ես, մենակ շշուտ քանի տերը չէ։ Իմիջարից առաջի կլենցես։ Տակից, տակից, տակ, զգուշ, միշտ զգուշ, կամաց։ Հիտասար, նարիժներ տեղից պճացատ է։ Միշվեք։ Զգուշ, նուր, նուր։ Ես թուղթը պետ չէ։ Սա կշարը։ Մի կիլո։ Ավերի կոնքրետ։ 987 գրամ։ Իսկ եթե ավելի ճշգրիտ լինեք։ Օրկու ջան, կարող եք հերոին ես առնում, գրամ-գրամ հաշվում ես։ Հերոին։ Հա։ Փոշմանեցի, ես ձեր ապրանքը չեմ առնի։ Ոչինչ, դաժանքին եմ։ Ես դաժանքին եմ։ Երիտասարդ, ի գիտություն ձեզ, ես շատ բարի կին եմ։ Օրինակ այսօր մի բոմժի 5000 դրամ եմ տվել։ 5000։ Այո, 5000։ Բոմժի։ Այո։ Ու այդ ամենին Ձեր ամուսինը ինչ ասաց? Ինչ պետք է ասեր։ Սա շնորհակալություն։ Ախ, ուրեմն ոնց, հա։ Է։ Ինչ իրա ծածկում է։ Ծածածը դու ես։ Արա, վալո, վալո, շուտ արա, լից քանի-քանի շիտ ես, արա, շուտ արա։ Արա, արա։ Արա։ Հա։ Օրոն ջան, այն մեր ախպեր Վաղոյից ինչ խաբար կա։ Ահագի վախտը են տղեն չի երևում, գիտես։ Արա Վաղոյ գործերը լավ չի, հալոց վատ, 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 ինչ է։ Երեխեմի գնաց հետուն կնգանու զոնկաջի տպել էր 5 տարի էր ծերով տվի։ Չէ, հա։ Մաղոց։ Այ աղպել, ին մշես, ինչ անարդար աշխարա։ Տղեն նոր, նորը սկսել էր ընտանիք կազմել։ Արա, ամուսնացել էր, մարդավարի ապրում էր, երեխա ունեցա։ Արա երեխեր, հեսա երկու տարեկան կլ Վալոց։ Ախպեր, երեխունը չի են երկու տարի տվել։ Վալոց, դու լավ չես, լու չէ իր մի խմի, ախպեր։ Ես է խմ է ուսո։ Մե։ Ես ուղա։
Արդա սամանսիա։ Շնորակալիմ, շնորակալիմ։ Չկա, տնամ, չունեմ, կգաս Պարսկաստան կտամ։ Բարև ձեզի։ Բարև աղբերս։ Վերվարացյանների բազմանդամ ընտանիք ես կացարանը կապրի։ Վերվարացարանը չէ, աղբերս։ Ես շենքում են ապրում։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Որդեից ես եկել, Անուշ աղբեր։ Ես Պարսկաստանից եմ եկել։ Այստեղ պիտի ամուսնանամ, ընտանիք պետք է կազմեմ, 1000 մետր գետին պիտի առնեմ, դու պետք է սա։ Արդեց։ Պեցատ երեխա պիտք է ունենամ, ութատ թոր պետք է ունեն։ Արգեցի։ Արգեցի։ Մալադես, որ արմատները չես մորանում։ Չենք մորանում, չէ։ Համար արել մի բաժակ խմեն քեզ բարի ճանապար։ Ես նոր եմ եկել, ինչ բարի ճանապար։ Այ, այդ վաղ տարի բարի գալուստ խմեն, ճիշտ է։ Չէ, այրենակից ես մենակ խոշարակ եմ խմում։ Չէ, դրանք սդից բաներ, սդից բաներ, չէ, Էներգես 5 Աչի դուրը Շնորհակալ, շնորհակալ Այո